Բարև ձեզ, Հայաստանում կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավը բուռն ընթացքի մեջ է, արդեն մոտենում է եզրագծին։ Հռետորաբանությունը շատ կոշտ է, հայտարարությունները շատ սուր, հարվածները հաճախ գոտկատեղից ներքև։ Եվս 2 օր եւ տեղի կունենա քվեարկությունը։ Freedom News-ի եթերում ազատ զրույցն է, ես հիմա զրուցելու եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ազգային ժողովի падգամավորի տեխնացու Մխիթար Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արդյոք համաձայն եք իմ այն դիտարկման հետ, թե ինչպիսին է նախընտրական քարոզարշավի ընթացքը եւ եթե համաձայն եք, ապա արդյոք չեք տեսնում քաղաքացիական բախումների վտանգ, ինչի մասին խոսում են նախկին նախագահները։ Այո, կիսում եմ ձեր գնահատական այն իմաստով, որ նախընտրական քարոզարշավը բավականին թեժ մթնոլորտում է անցնում, ինչ որ առումով սա սպասելի էր։ Ընդ որում բոլոր կողմերն էլ բավականին թեժ հռետորաբանությամբ են հանդես գալիս, թեպետև վերջին շրջանում տարբեր լրատվամիջոցներ կոնկրետ ուժերին սպասարկող փորձում են հիմնականում թիրախավորել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հռետորաբանությունը։ Ես ասեմ, որ ոճը, որով վարչապետ Նիկոլ Փաշինյանը առաջ է տանում նախընտրական քարոզարշավը բավականին սպասելի էր, որովհետև սա ըստ էության արձագանքն է եւ պատասխանն է վերջին ամիսներին ընդդիմության շարքերում բավականին այսպես ընդգծված սանձարձակ պահվածքի ոչ է, որոնք կողմերը որդեգրել են, կարող էր լինել այլ կերպ, սակայն կրկնում եմ, ամեն բան մեկ-մեկու հետ փոխկապակցված է եւ փոխադարձության մեջ հույս ունեմ, որ այնուամենայնիվ կառուցողական մթնոլորտ այնուամենայնիվ կլինի, գիտեք, բացի կոշտ ելույթներից նաև բավականին այսպես ծրագրային ելույթներ են մեր խոսքում մեր գործընկերները ներկայացնում հանրությանը, ակնկալիքով, որ հանրությունը նաև բացի այդ հռետորաբանությունից նաև կլսի բովանդակությունը եւ ըստ այդմ էլ կկողմնորոշվի։ Դուք չպատասխանեցիք այն հարցին, թե վտանգը կա քաղաքացիական բախումների։ Տեսեք, առաջին նախագահն ասում է այս օրերի հայհոյանքներով ընտրաշավը սուր դիմակայությունը դեռ ծաղիկներն են, հետընտրական զարգացումներ են լինելու, ընտրությունների ընթացքում էլ բախումներ են լինելու, երկու հիմնական կողմերը ոչնչից չեն խորշում եւ ամեն ինչի գնալու են։ Տեսականորեն նման հնարավորություն կա բախումների, քաղաքացիական պատերազմի հավանականություն ինքս չեմ տեսնում, չեմ պատկերացնում ժողովրդի եւ ինչ որ բանդաների միջև բախումների արդյունքում քաղաքացիական պատերազմ։ Այնուամենայնիվ ընտրություններով ձևավորված նոր իշխանությունը նաև հնարավորինս պետք է կարճ սեղմ ժամկետներում օգտագործելով բոլոր պետական լծակները, իսկ պետական ինստիտուտները պետք է հաշվի նստեն ժողովրդի քվեի հետ եւ ժողովրդի տված մանդատը ստացած իշխանությունների հետ եւ սկսեն աշխատել։ Եվ շատ սեղմ ժամկետներում բոլոր սպառնալիքները եւ ռիսկերը պետք է կանխվեն, այս իմաստով լիահույս եմ, որ հետընտրական որևէ զարգացման պարագայում որևէ կարմիր գծեր անցնելու դեպքում պետական կառույցները, ուժայինները այնուամենայնիվ կկարողանան ապահովել մեր քաղաքացիների եւ մեր հասարակության անվտանգությունը, ունենալով իրենց ձեռքի տակ բավականին լայն գործիքակազմ։ Ինչի մասին են, ինչ դիտարկումներ ունեք ձեզ ուղղող մեղադրանքների, բավական կոշտ հռետորաբանությամբ մեղադրանքների մասին։ Ես տալ կբաժաների երկու մասի, որոշակիորեն փոփոխվեցին պատերազմից առաջ եւ պատերազմից հետո։ Պատերազմից առաջ արդեն ձեզ մեղադրում էին հակապետական եւ հակահայկական քաղաքականություն վարելու մեջ։ Ազգակործանը պատերազմից հետո էր առաջին նախագահը ասած 18 թվականից լավ, ուրեմն ազգակործանը այն ժամանակ էլ էին ասում, հիմա էլ ինչ դիտարկումներ ունեք, ինչ հակադարձում ունեք կամ ինչ կասեք այս առնչությամբ։ Փոխարեն ես
ընտրեմ ինքնապաշտպանվելու տակտիկան, ես ուզում եմ իմ պատկերացումներով կիսվել, թե ինչ է ասել ազգակործան քաղաքականությունը եւ մեր հեռուստադիտողները կանեն իրենց հետևությունները։ Հիմնականում դեռևս 18 թվականի մայիսից, ասեմ ավելին, մայիսի գուցե 1-ից հետո ինչ որ շրջանակների մոտ արդեն իսկ պատրաստ սեղանի վրա կոնկրետ մեղադրանքների փաթեթներ էր դրված, թեզեր, որոնցով պիտի իրենք առաջնորդվեին առաջիկա տարիների ընթացքում։ Այդ հիմնական թեզերի մեջ բնականաբար օրինակ Նիկոլ Փաշինյանի կամ իր թիմակիցներին ուղղված թալանչի, կոռուպցիոներ, նման օրինակ մեղադրանքներ չէին կարող լինել, դրանք իրատեսական չէին լինի, հետևաբար փորձել էին մշակել այնպիսի թեզեր, որոնք ճիշտ պրոպագանդայի, ճիշտ կետերին դիպչելու պարագայում իրենց կարծիքով որոշակի արդյունք կտար։ Դրանք, չգիտեմ, ասենք այսպես, կապված Արցախյան հիմնախնդրի հետ, որ գալիս ենք հողերը հանձնելու, կապված հակապետական, ուրեմն հայագիտական առարկաների մասով, գիտեք, բավականին քննարկումներ եղավ, եկեղեցու առարկայի, եկեղեցու հանդեպ քաղաքականություն, եւ այս հիմնական թեզերով էր, որ նրանք սկսեցին առաջնորդվել եւ ամբողջ մեղադրական թեզերը սրանց շուրջ ուրեմն փորձեցին կառուցել։ Ներողություն, այդ տերը դատարկ էր, պարզապես նման մեղադրանքներ հնչեցին, թե ինչ որ բաներ կային այդուամենայնիվ։ Երբ մենք նայենք շատ երկրներ, որտեղ հեղափոխություններ են եղել, օրինակ արևելյան եվրոպական երկրներ, տարբեր ժամանակաշրջաններում, դրանք ի սկզբանե ներդրված պատմությունը ցույց է տալիս, ներդրված թեզեր են նոր իշխանություններին փչացնելու համար, դրան կարող են գումարել սորոսականների այդ թեզը, հա, այսինքն փորձ անելով արժե զրկել քաղաքացու դերակատարումը եւ հայ մարդու առաջնորդությունը հեղափոխական process-ներում եւ իբրև թե ցույց տալով թե դրսի ուժերի ղեկավարմամբ է հեղափոխությունը եւ փոփոխությունները երկրում տեղի ունեցել, սրանք մշակված դասական թեզեր են, փաթեթներ են, որոնք ներդրվեցին անմիջապես ներդրվեցին Հայաստանում։ Ես հիմա խոսեմ ազգակործան քաղաքականության մասին, մենք հետո կտանենք զուգահեռներ։ Ինքս կարծում եմ, որ ազգակործան քաղաքականությունը եղել է մինչև հեղափոխությունը եւ հիմնականում դրսևորվել է երկու ուղղությամբ՝ կրթություն եւ մշակույթ։ Հիմա փորձեմ ասել միտքս, թե ինչ նկատի ունեմ։ Տեսեք, որպեսզի հասկանանք, թե ինչպիսին է եղել պետության եւ իշխանությունների վերաբերմունքը հասարակության նկատմամբ, այսինքն ինչ որակի հասարակություն եւ ինչ բովանդակությամբ, արժեքներով ու արժեհամակարգով հասարակություն է ցանկացել պետությունը տեսնել, պետք է հստակ նայել օրինակ կրթական քաղաքականությանը, որը տասնամյակներ շարունակ իրենք իրականացնելու մանդատ ունեցել են։ Մենք հաճախ ենք հիմա խոսում վերջին 3 տարիներին մանկավարժի արժեքի, մանկավարժի կարևորության այդ ինստիտուտի արժևորման մասին եւ հենց նախկին իշխանություններն են, որ եթե կտեսնեք իրենց բառապաշարի մեջ տարատեսակ վիրավորական ուրեմն գնահատականներ են հնչեցնում հասարակությանը կապված իր գրագիտության աստիճանի հետ։ Ամեն տեսակի ամենավիրավորական Չեմ էլ ուզում արտաբերել այդ խոսքերը, ասելով, որ նույնիսկ այսպիսի թեզ կա, որ Նիկոլ Փաշինյանը կարող է հաղթել, որովհետև հասարակությունը գրագետ չէ, տգետ է, հասարակությունը դեգրադացված է եւ այսպես շարունակ։ Ես գիտեմ, որ բարից եք խուսափում, բայց ես էլ չեմ։ Տեսականորեն, այո, մի քանիսն են այդպիսի բառեր, որ այդ ճամբարից ժողովրդին ուղղված գնահատականներ հնչում։ Տեսականորեն, եթե իսկապես հասարակությունը գրագետ չէ, թեպետ ես համարում եմ մեր ժողովրդին բավականին իմաստուն, ապա հարց է առաջանում, թե ինչու։ Այդ ովքեր են մեղավոր, որ հասարակությունը այսօր գրագիտության խնդիր ունի, որ 10 տարեկան երեխաների զգալի մի տոկոս հայերեն գրել կարդալ չգիտի, այդ
ինչ քաղաքականության հետևանքով է եղել, որովհետև ես կփորձեմ հիմա մտաբերել Պլատոնի խոսքերը, որտեղ մոտավորապես ասում էր, որ տգիտությունն է ամենայն չարիած աղբյուրը, այսինքն չկրթված հասարակությունը սպասարկելու է իշխանությանը եւ չարին։ Եթե հասարակությունը ունի քաղաքացիական բարձր իրավագիտակցություն, հասարակությունը պահանջատեր է, հասարակությունը իշխանություն մշտապես փոխող է, իր իսկ ցանկությամբ իշխանություն ձևավորող է, հասարակությունը կայուն է եւ անսասան է։ Վերլուծելով կրթական քաղաքականությունը եւ դրանում այսպես ասած բարեփոխումները հստակ ընդգծված է այն միտումը, որ տասնամյակներ շարունակ իրականացվել է հասարակությանը դեգրադացնելու կրթական քաղաքականություն։ Ես ինչու մշակույթին եւս անդրադարձա։ Ներողություն, մինչև մշակույթին անդրադառնալը կրթության բնագավառում ասում եք, որ նախորդ իշխանությունների, նախկին իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում էր, որ մենք ունենք այսպիսի հասարակություն, եթե նրանք անվանում են, որ հասարակություն, այդպեսին է։ Դուք ինչ արեցիք 2.5-3 տարվա ընթացքում։ Տեսեք, ինչ փորձեցիք փոխել կամ ինչ էիք փոխում այդ քաղաքականության մեջ, ինչ էիք փոխում հենց ձեր ասած ուսուցչի նկատմամբ վերաբերմունքի մեջ, ինչ կրթական պետական չափորոշիչներ մշակեցիք, ինչ փոփոխություններ եք անում կրթական բարձրագույն կրթական համակարգում կառավարման խորհրդի ձևավորման հետ։ Արդյոք դա քննադատության առարկա չէ, կոնկրետ չափորոշիչներ։ Ես շատ կոնկրետ կխոսեմ առանց կենացային հեռատորաբանության։ Գիտեք, չափորոշիչներ բառը, կոնվենցիա բառը, այս ողջ ընթացքում պրոպագանդայի արդյունքում եղան բառեր, բառակապակցություններ, սահմանումներ, որոնք հասարակության մեջ սկսեցին ահուսարսափ առաջացնել եւ ես հավատացնում եմ ձեզ հասարակության շրջանում ոչ այնքան հայտնի միջազգային որևէ տերմին, ասենք, չգիտեմ, ինդուլգենցիա բառը սկսենք դրա շուրջ թեզեր կառուցել եւ տանենք քարոզչություն, հասարակության մի զգալի հատված գուցե իսկապես մեդիա մանիպուլյացիայի հետևանքով ինչ որ բացասական նեգատիվ վերաբերմունք կունեն։ Հիմա չափորոշիչներ բառը, երբ որ մենք խոսում ենք, այնքան խոսվեց այդ մասին, բայց բացենք չափորոշիչները եւ ինչ բանը չափորոշիչը, պետական չափորոշիչը շատ պարզ հանրամատչելի կերպով եթե մենք սահմանը մտանք, դա պետության պահանջն է եւ պետությունը խնդիր է դնում դպրոցի առաջ։ Պետության խնդիրներն են, սահմանված խնդիրներն են դպրոցի առաջ պահանջում է պետությունը դպրոցից տալ այսպիսի շրջանավարտ, այսպիսի այս որակներով շրջանավարտ 12-րդ դասարանը ավարտելու պահին ըստ չափորոշիչի պետությունը ակնկալում է, որ իր դպրոցն ավարտած երիտասարդը կունենա այսպիսի արժեհամակարգ, այսպիսի որակներ, որտեղ բացում ենք եւ օրինակ տեսնում ենք մեզ ազգակործան հակապետական, որ առաջին անգամ պետական չափորոշիչի մեջ նշվում է, որ դպրոցն ավարտելու պահին այնտեղ 8 հիմնական միջնակարգ կրթության հիմնական կարողություններ են շարադրված չափորոշիչի մեջ, որտեղ ասում են, որ հայրենիքը ճանաչելու միջոցով սերմանել երիտասարդի մոտ հայրենիքի նկատմամբ, պետության նկատմամբ եւ նշվում է կոնկրետ, շատ հստակ կոնկրետ քայլերով, թե ինչպես պետք է իրականացնի մանկավարժը եւ կրթական համայնքը այդ ողջ գործընթացը, որպեսզի դպրոցն ավարտելու պահին կամ 3 փուլերում, տարական, միջին եւ ավագ դպրոցների ամեն մի ֆազայի ավարտին, այս հմտությունները պիտի ունենա կամ քաղաքացիական մտածողության մասով որևէ բացասական բան ի ցույց դնել այդ չափորոշիչների մեջ չկա։ Առաջին անգամ պետությունը ասել է, որ ինձ պետք է մի այնպիսի քաղաքացի, որը կունենա քննադատական մտածողություն, ալտերնատիվ մտածողություն, առողջ քննադատական մտքով կայացած մարդ։ Մենք ակնկալում ենք, որ դպրոցն ավարտելու պահին շրջանավարտը ունակ կլինի սեփական քաղաքացիական գիտակցության, բարձր ինքնագիտակցության արդյունքում փոխել իշխանություն։ Ինչու է ես Պլատոնի խոսքերը բերում, նաև ժողովրդական ասացված կա, որ երբ Աստված ուզում է մեկի հոգին տանել, դրանից առաջ տանում է նրա խելքը։
Սրանք հասկանալի է մոտեցումը պարզապես խոսքեր չեն, այսինքն ազգակործան է այն քաղաքականությունը, որը ըստ էության տասնամյակներ շարունակ կրթական քաղաքականության արդյունքում փորձել է դեգրադացնել հասարակությանը։ Ես նաև խոսեցի մշակույթի մասին, մշակութային քաղաքականության ամբողջ առանցքում եղել է հովանավորչությունը, այսպես ասենք անհատական հարաբերությունները եւ դրա արդյունքում մեկ էլ կտեսնես հասարակության մեջ որևէ ընկալում, որևէ ճանաչվածություն չունեցող որպես արտիստ, մեծություն դարձել է, չգիտեմ, ժողովրդական արտիստ եւ այսպես շարունակ, որովհետեւ ըստ էության բովանդակությունը բացի նյութականից ցավոք սրտի մշակույթի ոլորտում տասնամյակներ շարունակ այլ բովանդակություն չի եղել։ Այդպիսին է եղել վերևից պատվիրակվող պետական հասկանալի է, պարոն Հարապետյան, դուք հիմա բերում եք փաստարկներ, որոնց առարկել կարծես թե պետք է չի առարկել, բայց ես հիշում եմ այս ընթացքում թե ձեզ հատկապես ինչի համար էին քննադատում։ Ձեզ նկատի ունեմ կառավարող կուսակցությանը։ Չափորոշիչների մեջ նաև սեռական դաստիարակություն տարական թե միջին դասարանից, որպեսզի երեխան պատկերացում ունենա, ասում էին դա մեզ հարիշ չէ մեր մտածելակերպին, մեր մենթալիտետին։ Ընտանիքի հետ կապված ասում էին որտեղ է սահմանված, նկարագրված, թե որն է հայ ընտանիքը եւ այլն, այնինչ մարդկանց մեծամասնության մոտ կարծում եմ այդ հայկական ընտանիքի պատկերացումները որոշակի են եւ համընդհանուր։ Նույն մշակույթի մասով եք ասում, ձեզ քննադատում էին, ասենք, կրթական մշակութային որոշակի նախագծեր, ծրագրեր փակելու եւ նախարարությունում եւ հեռուստատեսությունում եւ այլն։ Կրթական մշակութային ծրագրեր։ Հանրայինում կար հայասպետ օրինակի համար կամ կրթական մշակութային ինչ դա կրթական եւ մշակութային։ Հիմա ես թվարկեմ կրթական մշակութային ծրագրեր, որոնք մեր օրոք իրականացվել են եւ նախկինում եւ փոխարենը ասում էին հուզանք եւ զանգ, չգիտեմ։ Դա պետական քաղաքականության համատեքստում ամենևին չի իրականացվել։ Ես ինքս հանուն արդարության չեմ էլ ընկալել ձեր նշած այդ միջոցառման իմաստը, ինքս գուցե բավարար չափով ֆուտուրիստական էր, եթե չեմ սխալվում, չգիտեմ, բավարար չափով տեղեկացած չեմ։ Չէ, ես ամենևին դա չեմ համարում մեր մշակութային կրթական մշակութային քաղաքականությունը, կրթական մշակութային քաղաքականության տարատեսակ ծրագրեր ենք մենք բերել, որ նախկինում դրանք չի եղել, եւ դրանց բացակայությունն էր, որ նաեւ հասարակության շրջանում մշակույթը ընկալելու ճիշտ հասկանալու, ըմբռնելու եւ մարդու, այսպես ասենք, կերտման որպես գործիք չէր օգտագործվում, օրինակ դասարան գումարած դասական ծրագիրը, դաս-ա ծրագիրը, քո արվեստը դպրոցում ծրագիրը, այս ամբողջը ներդրվեց կրթական հանրակրթարաններ, որպեսզի երեխան դպրոցում սովորելիս լավագույնս ճանաչի իր արտիստին, ճանաչի արվեստը, ճանաչի եւ ինքը մաս կազմի, լինելով կուլիսներում, թատրոնի հետևում ամբողջ process-ի մասը լինի, հասկանա թե ինչ բան է թատրոնը, ինչ բան է իրական արվեստը եւ ոչ թե այն ինչ որ մատուցվել եւ հրամցվել է նախկինում։ Եթե մենք խոսում ենք, ապա պիտի խոսենք փաստերով։ Սրանք են այն ծրագրերը, այն ինչ որ դուք բերում եք, կրկին էլի այդ մեդիա մանիպուլյացիայի բան։ Ով է ասել, որ նման ծրագրերը եղել են մեր ազգային քաղաքականության առանցքում։ Քավլիցի։ Ես ինքս էլ շատ բաներ չեմ հասկացել եւ արտահայտվել եմ ու գնահատական տվել եմ այս իմաստով։ Ես ուզում եմ ասել հետեւյալը. կրթությունը եւ մշակույթը, տեսեք, դուք կրթության մասով ասում եք, բա լավ, դուք ինչ եք արել մանկավարժները եղել են։ Կրկին փաստերով, կոնկրետ։ Դպրոցում մանկավարժներ կամ բուհերում։ Ես եղել եմ կրթության հանձնաժողովի նախագահ ազգային ժողովում։ Եվ այն չափով խորհրդարանական լսումներ, աշխատանքային քննարկումներ, ելույթներ ամբիոնից, որոնք արժևորել ու կարևորել են ուսուցչի դերը։ Ընդ որում ոչ միայն, այսպես ասենք, խոսակցությունների մակարդակով, այլև կոնկրետ քայլերով, դրանք զուգահեռ process-ներ են, մի կողմից, այո, խոսքով, մյուս մասով պրակտիկ քայլերով։ Ներդրվել է կամավոր ատեստավորման ինստիտուտը, որը հնարավորություն է տվել յուրաքանչյուր ուսուցչի
հանձնել ատեստավորում բացի հիմնական պետական ատեստավորումից, ստանալ ուրեմն դրանով մենք նաև բացահայտում ենք իրական մեր մանկավարժական ունեցած ռեսուրսը 30-ից մինչև 50% հավելավճարով 5 տարի ժամկետով, որից հետո կրկին կարող է ատեստավորվել։ Կլինեն մարդիկ, ովքեր չեն կարող կամավոր ատեստավորմանը բավարարել, սրանով էլ մենք նաև ինչ որ առումով արդեն արդարացի մեխանիզմներ ենք դնում, հասկանալու ինչ է ասել ուժեղ եւ ոչ այնքան ուժեղ մանկավարժ։ Բացի այդ սոցիալական փաթեթների մեջ ուսուցիչները արդեն նաև գիտեք սոցփաթեթներից օգտվել, որովհետև ոչ բոլոր պետծառայողներն են դրանից օգտվում։ Բարձր լեռնային եւ սահմանամերձ շրջաններ գործուղվող ուսուցիչների, մանկավարժների, մասնագետների վճարներն են ավելացվել է նրանց դրվել է կոմունալ ծախսերը, տրանսպորտը եւ այսպես շարունակ։ Դրանից զատ նաև նվազագույն 105,000 դրամի շեմն է որպես աշխատավարձ սահմանվել։ Սրանք ես ինչու եմ թվարկում ոչ թե որ ասեմ, որ չգիտեմ, ճոռոմ գնահատականներ տամ մեր իրականացրած աշխատանքին, այլ ասեմ, որ եղած ժամանակահատվածում առավելագույնը փորձել ենք անել, որ բացի խոսքերից, որ մենք այո մեծարում ենք ուսուցիչը կարևոր է, նա պետք է լինի իրական հասարակության էլիտան, նաև պրակտիկալ են, նաև մենք հանձնառություն ենք ստանձնել տարակարգերի, նոր կարգերի մշակում, որը արդեն այլ գործիքներով հնարավորություն կտա կրկին հավելավճարներ սահմանել ուսուցիչների համար։ Այսինքն սրանք քայլեր են եւ պարզապես խոսքեր չեն։ Ատեստավորումներ, արտոնագրումներ, տարակարգեր եւ այլն, այդտեղ կոռուպցիոն ռիսկեր չկան։ Ամենտեղ կոռուպցիոն ռիսկեր կան։ Պետությունը եւ իր համապատասխան ինստիտուտները նրա համար են, որպեսզի վերահսկեն եւ զսպեն այդ ռիսկերը։ Ոնց եք պատկերացնում, եթե ես ասեմ, որ որևէ տեղ ռիսկ չկա։ Կլինեն գուցե քննություններ, որտեղ անարդարություններ կլինեն։ Դրա համար կա համապատասխան ինստիտուտ, ինչպես ազգային ժողովում, այնպես էլ գործադիր մարմնում, բնականաբար, բայց խոսքը սրա մասին չէ, խոսքը ինստիտուցիոնալ բարեփոխումների մասին է, որոնք մեկնարկել են եւ արդեն իսկ ցավոք սրտի 3 տարի անց, բայց այնուամենայնիվ արդեն աշնանը օրինակ կամավոր ատեստավորումից այս հնարավորությունից 7-ից 12-րդ դասարաններում դասավանդող մեր մանկավարժները կկարողանան անցնել եւ սա այո նաեւ սոցիալական նյութական իմաստով որոշակիորեն բարելավելու է։ Ես չեմ ասում, որ 50% աշխատավարձի բարձրացումը դա այն սահմանն է, որ մենք մեր առջև մեզ համար նախանշել ենք։ Ոչ, սա եւս բավարար չէ, բայց հաշվի առնելով այն իրողությունները, որոնց հետ մենք բախվեցինք, առերեսվեցինք 20 թվականին, դեռևս այն դժվարությունները եւ քաղաքական անկայունությունը, որ ունեցել ենք վերջին 8 ամիսներին, դրանով հանդերձ այնուամենայնիվ, եթե մենք կարողանում ենք արժանի ուսուցիչներին, որոնք համապատասխանում են մեր երազանքներին, մեր երազած, մեր պատկերացրած ու մանկավարժի իդեալին, ապա 50%-ով աշխատավարձի բարելավումը առնվազն որոշակի քայլ է առաջ։ Կրկնում եմ, սա մեզ համար շեմը չէ։ Մեզ համար իմ անձնական կարծիքով առնվազն 400-450 հազար դրամ աշխատավարձի մենք պիտի հասցնենք հնարավորինս կարճ ժամկետներում, որովհետև կրկնում եմ մոտավորապես հասարակության, չգիտեմ, 1%-ը, եթե հաշվենք 36,000 ուսուցիչների 1.1%-ը, 1.2%-ը կրթում է ամբողջ հասարակությանը եւ այսպես ասենք կերտում է ամբողջ հասարակության բովանդակությունը, թե այսինքն ներքին այսպես բովանդակությունը։ Հետևաբար կրկնում եմ, որ հենց ուսուցիչը պիտի լինի հասարակության վերնախավը եւ էլիտան եւ դրա համար մենք մեր կրթական քաղաքականության մեխում սա դրել ենք։ Բարձրագույն կրթության ոլորտում Ձեզ գիտեք ինչի են քննադատում վերջին շրջանում կառավարման խորհուրդների ձևավորում, որը
ըստ այդ քննադատողների միտված է բարձրագույն կրթական հաստատությունները ավելի լավ վերահսկողության տակ վերցնելու։ Գիտեք, 80 էջանոց փաստաթղթի մասին ենք խոսում եւ խոսում ենք թե ինչպես պիտի ընտրվի ռեկտորը։ Եվ նաեւ գուցեև մեր մեղավորությունն է, որ չկարողացանք այնուամենայնիվ այդ հանրային եւ մասնագիտական դիսկուրսը այնպես շարադրել եւ կառուցել, որ կարևորագույն շատ բարեփոխումներ մնացին ստվերում։ Նախ դրան հիմա կանրադառնամ, բայց եթե հիմա առաջինը դրան պատասխանեմ, կրկին չեմ կարևորի այն իրական մյուս կարևորագույն բովանդակային բարեփոխումները։ Բարձրագույն ուսումնական հաստատությունները մենք փորձում ենք այս ռեֆորմով նոր օրենքով կապել հետազոտական մասի հետ։ Գիտեք, տարատեսակ վիճակագրություններ կան կոնկրետ փաստերով, որ հայաստանյան բուհերում ամենաթույլ կոմպոնենտը բաղադրիչը դա հետազոտական բաղադրիչն է, որով մենք փորձում ենք այս նոր օրենքով թե ֆինանսական մասը եւ թե կառուցվածքը ձևավորել բարենպաստ որպես միջավայր բուհական հաստատությունների համար։ Նաեւ ուսանողների համար բավականին ճկուն մեխանիզմներ ենք դրել այսուհետ օրենքը ուժի մեջ մտնելու, հիմա կասեմ ինչու ուժի մեջ չի մտնել, նաև ուժի մեջ մտնելուց հետո նաև արդեն բակալավրը համապատասխան դարձել ենք 3-ից 6 տարի, եթե հիշողությունս չի դավաճանում, այսինքն բակալավրում եթե դու կստանաս մի քիչ ավելի կծանրաբեռնես ինքդ քեզ եւ կստանաս համապատասխան կրեդիտները, որոնք այս գործող օրենսդրությամբ 4 տարվա համար են նախատեսված, ապա դու կարող ես ստանալ դիպլոմը 3 տարի անց եւ ընդհակառակը վերաբաշխես, զուգահեռ դու նաեւ կաշխատես, զուգահեռ այլ աշխատանք կանես կամ այլ կերպ իրականացնես քո ինքնազարգացումը եւ 6 տարիների մեջ կարող ես դրանք բաժանել։ Սա ճկունություն է տալիս ուսանողին, նույնը նաև մագիստրատուրան 1-ից 3 տարի ենք դրել, այսինքն ուսանողի հայեցողության, կարողությունների, ունեցած ռեսուրսի, ժամանակի համադրմամբ ինքը կորոշի, ինքը կտնօրինի այդ ամբողջ process-ը։ Նաև կրեդիտների փոխճանաչելիության ինստիտուտն է ներդրվելու նոր օրենքով, ինչը հնարավորություն է տալու ուսանողին սովորելով մեկ ֆակուլտետում իր իսկ ցանկացած առարկան ստանալ այլ ֆակուլտետում, ասեմ ավելին, սովորել այս կամ այն առարկան եւ լրացնել կրեդիտները այլ բուհերից։ Եվ սրանով մենք նաև օրենսդրական բազա ենք մենք ձևավորել, որի հիման վրա արդեն բուհը կամ ֆակուլտետները կճանաչեն կրեդիտները, որ ուսանողը այլ հատվածից բերել է իր հետ, եւ սրանով օրինակ մենք բնականաբար նաև ներդրել ենք ճկուն համակարգը ուսանողի դասապրոցեսի կազմակերպման համար։ Այսինքն մեր բուհերը մենք նաև բացում ենք աշխարհի համար։ Հասկացա, հիմա այդ ոչ ձեզ քննադատում էին, ինչպես մենք նշեցինք, հա։ Չէ, ռեկտորների մասն գնանք, որ չկարծեք, թե խուսափում եմ եւ չեմ ուզում դրան։ Այո, մենք ազգային ժողովում նախարարի շուրթերից, նաև падգամավորները իշխող ուժի հայտարարեցին, որ ըստ էության ռեկտորի նշանակումը ոչ թե բուհի կառավարումը պետք է վերապահվի պետությանը եւ 9 կառավարման խորհրդի 9 անդամներից 5-ը պետք է լիազոր մարմին, այսինքն կառավարության համապատասխան ոլորտային գերատեսչությունը նշանակի։ Հենց այս դրույթը վիճարկելու նպատակով հանրապետության նախագահը օրենքը ուղարկել է սահմանադրական դատարան, մենք ժողովրդավարական երկիր ենք, սահմանադրական դատարանը, եթե այն ճանաչի հակասահմանադրական, ապա այդ դրույթից զատ օրենքը ուժի մեջ կմտնի եւ կսկսի գործը, թեպետեւ ես հույս ունեմ, որ մեր բերած փաստարկները բավարար կլինեն ճիշտ ընկալելու մեր ուղերձները, նաեւ սահմանադրական դատարանի դատավորներին։ Ինչքան որ հնարավոր է մեկ հաղորդման շրջանակներում խոսեցինք կրթություն, մշակույթ, մի փոքր էլ անդրադառնանք իշխանություն եկեղեցի կամ պետություն եկեղեցի հարաբերություններին, ձեզ այստեղ էլ են քննադատում, սկսած նրանից, որ դպրոցական ծրագրերում հայոց եկեղեցու պատմությունը դուրս եկավ, հա, բուհերում հայոց լեզվի առարկաները եւ ընդհանրապես եկեղեցի իշխանություն հարաբերությունները կարծես թե մեղմ ասած այնքան էլ հարթ չեն եւ սա բացատրում են եկեղեցու նկատմամբ իշխանությունների ունեցած վերաբերմունքով ու վարած քաղաքականությամբ։ Որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ ու զավակ, բնականաբար իմ ափսոսանքը հայտնում եմ, որ ընդհանրապես նման թեմա
քննարկելու առիթ է ստեղծվել, բայց գիտեք, օրինակ ինձ մտատանջում է այն հարցը, թե ինչ էլ որ իշխանությունը կամ իշխանության կողմից հնչեր։ Կա որևէ արդարացում, երբ հոգևորականները քաղաքական տեքստեր են արտաբերում աղոթքի փոխարեն։ Մենք հիմա շատ քիչ հոգևորական, իսկ ես բավականին շատ թվով հոգևոր բարեկամներ ունեմ, ովքեր ծառայություն են իրականացնում եկեղեցում, ընդ որում թե Հայաստանում եւ թե Սփյուռքում։ Ես ցավ եմ ապրում տեղի ունեցող իրադարձությունների համար։ Ինչ իրավունքով են նրանք առհասարակ, կրկնում, դեռ մի կողմ դնենք, թե ինչ է նշանակում այն հիմնական մեղադրանքները մեր հասցեին, դրանք կանրադառնանք, բայց որևէ արդարացում ինձ համար որպես եկեղեցու հետևորդի ես ինքս չեմ գտնում, երբ տեսնում եմ ամեն օր, ամեն ժամ մի նոր հոգևորական քաղաքական վերլուծություններ է անում եւ իրեն իրավունք է վերապահում երկրի վարչապետին, այս կամ այն պաշտոնյայի որևէ քաղաքական ուղերձներ հղել, գնահատականներ հնչեցնել, ասեմ ավելին, վերջին շրջանում նաև կոռեկտության սահմաններն են սկսել անցնել։ Ես այլ կերպ եմ պատկերացրել ինձ համար եւ ընկալել հոգեվորականի կերպարը եւ ես փառք եմ տալիս Աստծուն, որ շատ են այնուամենայնիվ նաև այն հոգեվորականները, որոնք իրենց հիմնական առաքելությամբ են զբաղված ցայսօր։ Իրենք էլ ունենալով այս կամ այն դժգոհությունը մեզ հետ կիսվելով, փորձելով կամուրջներ կառուցել, բայց այնուամենայնիվ իրենք չեն մոռացել իրենց հիմնական առաքելությունը, որ ունեն Աստծո առաջ, ունեն իրենց հավատացյալների, իրենց ժողովրդի առաջ եւ կրկնում եմ, այն դժգոհությունները, որ կան, դրանք կարող են լինել լեգիտիմ եւ ոչ այնքան, բայց այնուամենայնիվ չեմ տեսնում, չեմ գտնում որևէ արդարացում, որը որ այնուամենայնիվ կարող է լինել այսօրվա այդ պահվածքի պարագայում։ Ինչ վերաբերում է իշխանության, չգիտեմ, ես ինքս 2018 թվականին մի քանի ամիս եղել եմ Սփյուռքի նախարար։ Կոնկրետ օրինակներով խոսենք, որ դեմագոգիան դնենք մի կողմ, շատ կոնկրետ հասցեական։ Ինձ համար Սփյուռքում ամենակարևոր, ամենահուսալի, ամենաազդեցիկ, ամենահեղինակավոր հենարանը ըստ էության եղել է կամ հենարաններից մեկը եղել է հայոց եկեղեցին։ Հայոց եկեղեցին։ Եվ ես կարող եմ ասել բոլոր այն հոգևոր սպասավորները, սրբազանները, թեմերի առաջնորդները, ովքեր ինձ հետ աշխատել են, վստահ եմ, որ անկեղծորեն կարող են հավաստել, որ մենք փայլուն համագործակցություն ենք կառուցել եւ պետական կառույց եւ եկեղեցի այդ համագործակցությունը իրապես եղել է չափազանց արդյունավետ մեր ազգի շահերից բխող, պետական շահերից բխող։ Շատ կոնկրետ օրինակ եմ հիմա։ Հիմա թե հայ եկեղեցու պատմությունը առանձին առարկայով կդասավանդվեր, թե այլ մեխանիզմով կդասավանդվեր հանրակրթարաններում, սա արդեն պետական կրթական քաղաքականության մասին է, այստեղ եկեղեցին կարող է համաձայնել կամ չհամաձայնել, այստեղ բովանդակային քննարկման են գալիս, դրա տակ այլ ենթատեքստեր պետք չէր փնտրել։ Ցավում եմ, շատ եմ ցավում, որ այդ քողի տակ երբեմն այնուամենայնիվ հանիրավի գնահատականներ են ուղղվում եւ հասցեագրվում մեզ։ Մեկ հարցել խնդրում եմ հակիրճ եւ ավարտենք։ Իսկ ունեք մոտավոր բացատրությունը այն բանի, թե ձեր կողմից այսպես այս քաղաքականությունը վարելուց հետո ինչպես է, որ եւ եկեղեցու ահագին սպասավորներ եւ մտավորականներ, այսօր 124 մտավորականներ հայտարարություն են տարածել պաշտպանելու երկրորդ նախագահ։ Ինչից է այս դժգոհությունը։ Ես եկեղեցուն ձեր թույլտվությամբ կուզեմ այլևս չանդրադառնալ, անդրադարձանք, մտավորականների մասով ու ավարտենք։ Հավատացյալ հայ մարդու ես միայն իմ ցավը եւ ափսոսանքը հայտնեցի, մտավորականները նորից գալիս են էլի մշակույթին, գիտեք, այդ մտավորականների գիտնականներ կան, մշակույթի կան հարգանքի արժանի մարդիկ, ես կարդացել եմ ցուցակը, կան մարդիկ, ովքեր ինձ հիասթափեցրել են,
կան մարդիկ, ովքեր ի սկզբանե եղել են քաղաքական ազդեցությունների տակ, կան մարդիկ, ովքեր եղել են կոնկրետ քաղաքական իշխանությունների սիրելիները եւ արտոնյալները, այս շատ կարեւոր է, կան մարդիկ, ովքեր ուզուրպացրել են մտավորական տերմինը, գիտեք, կրթված լինելը կամ դիպլոմավորված լինելը դեռևս բավարար կատեգորիա չէ մտավորական կոչվելու եւ այս ամեն ինչը ընտրությունների արդյունքների վրա ինչ ազդեցություն կունենա։ Ինչ ամեն ինչը։ Այն ինչի մասին խոսեցինք։ Դե դա Եկեղեցու վերաբերյալ մտավորականներ, գիտեք, վերջին ձեր մատնանշած, այսպես ասենք, խնդիրը նոր չէ, արդեն վաղուց կոնկրետ շրջանակներ կան, կանվանենք դրան պսևդո էլիտա, թե այլ որակումներ կտանք, նոր չէ, պատերազմից հետո նաև շատ եւ շատ նույն անուններ, նույն մարդիկ պահանջում էին վարչապետի հրաժարականը, ակնկալում էին Վազգեն Մանուկյանին տեսնել վարչապետ, որը պիտի փայլուն ընտրություններ կազմակերպեր, սրանք նորություն չէ, շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բովանդակության վրա հիմնվեն, լսեն նաև այդ բովանդակային եւ ծրագրային խոսքը, որ մենք ներկայացնում ենք, նաև հաշվի առնեն պատմությունը, պատմության դասերը, ընդ որում ես քավլիցի չեմ հավակնում ասել, որ մենք սխալներ թույլ չենք տվել, շատ կարևոր է, որ մենք բավարար չափով ուժ ենք գտել մեր մեջ, խոստովանելու նաև մեր սխալները, մեր բաց թողումները եւ դրանից համապատասխան հետեւություններ անելը։ Հույս ունեմ, որ եւ ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները ի հեճուկս այլ քաղաքական ուժերի իմաստուն են, ես համարում եմ իմաստուն եւ իրենց իմաստուն ընտրությունը նրանք առաջիկա ընտրություններում կատարելու են։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Free News-ի եթերում ազատ զրույցներ, ես զրուցում էի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Մխիթար Հայրապետյանի հետ, կհանդիպենք։